Ես պրակտիկա անձներով ավելի շատ գալիս եմ, որտեղ հոկեբանական խնդիրներ վախեր չգնեմ մոմոցաներ ունեն, թե ֆիզիոլոգիական որոշակի խնդիրներ։ Սա հավելի շատ գահված է, թե ինչ տարիքում են առաջանում խնդիրը ավելի 7000 տարիքում առաջացած խնդիրները ունեն ավելի շատ ֆունկցիոնալ բնույթ, այսինքն ոչ օրգանական բնույթ։ Իսկ ավելի ավակ տարիքում առաջացած սեքսուալ խնդիրները նրանք ավելի շատ սոմատիկ կամ օրգանական գործոններով պայմանավորված սեքսուալ խանգարումներն այսինք են։ Այսինքն ըստ էության սեքսալոգիական բուժման մոտեցման համար որևէ տարբերություն չկա, թե անհատի մոտ որ ասպեկտն է ավելի շատ դերակշռում։ Մենք պարտավոր ենք եւ մենք իրականում ասում ենք համապարփակ բուժում, որտեղ որ ինչպես օրգանական, այնպես էլ ոչ օրգանական կամ ֆունկցիոնալ խնդիների վրա ունենում ենք մեծ ազդեցություն։ Ցանկացած սեքսուալ խանգարում, դա կլինի ավակ տարիքում բանալված այս կամ այն օրգան համակարգի ախտահարումով, չի կարող չանդրադառնալ անձի օքեյ էմոցիոնալ ֆոնի վրա եւ շատ մեծ ազդեցություն է ունենում նաեւ բուժման տեսանկیունից մեր իրականացրած հոգեթերապևտիկ մեթոդների կիրառումը մենք միայն դեգորակ նշանակելով հնարավոր չի քննի դրոցել այստեղ բազմաժանր եւ բազմաթիվ ասպեկտներ ընդգրկող քննիներ են առաջանում անձի մոտ սոցիալական քննիների առաջացման շանակ։ Սսի դրա համար մոտեցումը նույնպես պետք է լինի համապարփակ, վերաբերվող ինչպես հոգեէմոցիոնալ գործոնների կառկահորմանը, այնպես էլ նաեւ ֆիզիոլոգիական եւ սոմատիկ գործոնների փոշմանը։